Բարերեք օմ Նարգելի հեռուստադիտող, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական նախընտրական զարգացումներին եւ հարցազրույցի տաղավարում այսօր իմ հյուրը հանուն սոցիալական արդարության կուսակցության նախագահ Արման Ղուկասյանն է։ Բայց ես պան Ղուկասյան շնորհակալ հրավերն ընդունելու համար։ Պան Ղուկասյան, երկիրը թևակոխել է նախընտրական փուլ, վերջին արարն է սպասվում, երբ մի քանի օրից Նիկոլ Փաշինյանը կրկին պետք է առաջադրվի և կրկին չեն տրվի վարչապետի պաշտոնում, հունիսի 20-ին նշանակված են արտահերթ խորհրդարանական ընտրություններ, նախ մտահոգություն կա դեռևս քաղաքական դաշտում, նկատելի այդ մտահոգությունը, որ շատերը դեռ 100%-ով վստահ չեն, որ որևէ անակնկալ Նիկոլ Փաշինյանը չի մատուցի, կարծում եք արդյոք որ արտահերթ խորհրդարանական ընտրություններով հնարավոր կլինի լուծել երկրում ստեղծված ճգնաժամը, խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախև առաջ ասեմ, որ մեր քաղաքական ուժը առաջին իսկ օրվանից նշել է, որ արտահերթ խորհրդանական ընտրությունները այն միակ ճանապարհն են, որով սահմանադրական են եւ ժողովրդավարական են։ Իհարկե Նիկոլ Փաշինյանը պետք է ամսի։ Դուք անգամ ներողություն եմ խնդրում, ասում եք դա այն ժամանակ, երբ որ բուրըն բողոքի ակցիաներ էին դեռևս տեղի ունենում եւ որևէ կերպ ընդունելի չէր խոր ընտրությունների միջոցով հանգուցալուծման հասնելու ճանապարհը, ես դա հիշում եմ։ Այո, դա այդպես է։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ինքը, եթե ունենար մի փոքր, այսպես ասենք, լիներ երկրի ղեկավար եւ մտածեր պետական շահերի մասին, ինքը պետք է հրաժարական տար ամսի 9-ին, այսինքն երբ որ ստորագրեց կապիտուլացիայի համաձայնագիրը, պետք է նույն պահին ստորագրեր իր հրաժարականի դիմումը։ Դա ինքը չարեց։ Մենք ասում ենք նրա մասին, որ երկիրը ունի լուրջ մարտահրավերներ, տարածաշրջանում տեղի են ունենում այնպիսի գործընթացներ, որ երկիրը իսկապես կանգնած է պատմական, այսպես ասենք, ճակատագրական իրադարձությունների առջև, եւ այդ մարտահրավերները կարող ենք միայն այդ մարտահրավերներին պատասխանել, եթե մեր երկրում կլինի որոշակի կայունություն։ Նիկոլ Փաշինյանը չտվեց հրաժարական, եւ դրա համար մենք ասել ենք եւ ասում ենք, որ այո, արտահերթ խորհրդանական ընտրությունները այն միակ ճանապարհն են, որոնք կլինեն ժողովրդավարական եւ սահմանադրական, եւ որոնք հնարավոր է հենց կապավեն այդ կայունությունը։ Դրա համար ինչ է պետք։ Պետք է որպեսզի ընտրությունները անցնեն իսկապես թափանցիկ, արդար, եւ մենք վստահ ենք, որ իշխանապահությունը ընտրությունների միջոցով իսկապես հնարավոր է։ Եթե իշխանությունները հնարավոր է, եւ երկու բան կարեւոր ուզում այս կոնտեքստում նշել։ Առաջինը, այն մտքերը, որ հնչում են, որ հնարավոր է Նիկոլ Փաշինյանը չեղարկի ընտրությունները, այսինքն իմ քայլը ընտրի վարչապետին, ես կարծում եմ դա էլ ավելի կխորացնի ճգնաժամը մեր երկրում եւ ավելի վատ իրավիճակի մեջ կդնի հենց իշխանություններին, հենց առաջինը Նիկոլ Փաշինյանին։ Դա իր շարից հաստատ չի բխում, եւ եթե մի փոքր իրենք մտածեն, կհասկանան, որ այդ ճանապարհը իրենց համար ընդհանրապես ինքնաոչնչացման ճանապարհ է։ Եվ երկրորդը, դա այն է, որ եթե իշխանությունները փորձեն կեղծիկներով վերարտադրվել, ապա դա նույնպես ինքնասպանություն կլինի իրենց համար, որովհետև դա էլ ավելի կխորացնի ճգնաժամը եւ կբերի նրան, որ ուղղակի երկրում կտեղի կունենան անկախատեսելի, ընդհանրապես անկախատեսելի գործընթացներ։ Պետական զարգացում։ Այո, եւ հավելին ուզում եմ այստեղ մեր հեռուստադիտողներին հայտնել, որ մեր քաղաքական ուժին հստակ տեղեկություններ են հասել, հիմնավորված, որ արտաքին ուժերի կողմից եւ օտար երկրյա դեսպանատների կողմից մեր երկրում իջել է պատվեր, որ պետք է անպայման հետընտրական ցնցումներ տեղի ունենան, եւ այսպես կոչված ազգայնական ուժերը այդ պատվերը ստանալով հիմա փորձում են Հայաստանում հակառուսական տրամադրություններ սերմանել եւ այդ հակառուսական տրամադրությունները գեներացնել, ինչպես տեսնում եք Լավրովի այսօր պլանավորված, եւ արդեն այդ ազգային ուժերը, այսպես կոչված ազգային ուժերը չակերտներում, իհարկե փորձում, ոչ միայն այնտեղ կա ինչ-որ ազգային բևեր, իրենց հրճակել են Տիգրան Խզմալյան եւ այլն, եւ այլն, եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը օրինակ հրճակել է իրեն ազգային ուժ, երևի եվրոպական միության ազգային ուժ Հայաստանում, տեսեք, եւ իսկապես այդ պատվերը իջել է, մենք տեղեկություն ենք ստացել եւ շատ հնարավոր եւ շատ հետաքրքիր ճանապարհներով, նույնիսկ հետխորթային դեսպանատները, հետխորթային երկրների դեսպանատները այս գործընթացի մեջ ներգրաված են։ Իրենք, այսպես ասած, որպես տրանզիտային, այսպես ասած, դեսպանատներ, հա, իրենք իրենց միջոցով նաեւ պատվերը իջել օտար երկրների կողմից։
գիտեք, որ արևմտյան երկրների կողմից։ Ես չեմ ուզում շատ խորանամ սրա մեջ, բայց դուք կտեսնեք, որ այդ հակառուսական տրամադրությունները էլ ավելի են գեներացվելու ընտրությունների օրերին եւ հետ ընտրական գործընթացներում, դուք կտեսնեք, որ փորձ է լինելու իսկապես երկրում ապակայունացում մտցնել։ Ինչի համար։ Նրա համար, որպեսի Ղարաբաղում տեղի ունենան այնպիսի գործընթացներ, որոնք որ կվնասեն առաջինը Հայաստանին եւ Ռուսաստանին, եւ դա բխում է իհարկե դուք գիտեք ում շարից, այն երկրների շարից, ովքեր որ այս Ղարաբաղյան կոնֆլիկտում չկարողացան իրենց դրսևորել, ես նկատում եմ ԱՄՆ-ը, Եվրոպական միությունը։ Դրա համար դուք տեսնեք մոտ օրերս, մոտ 1 ամիս, 2 ամսվա ընթացքում նման գործընթացներ, որը որ մենք պետք է հանրությունը պետք է հասկանա այդ գործընթացների տրամաբանությունը եւ թույլ չտա դա։ Եվ նույնպես այն քաղաքական ուժերը, ովքեր որ հայ-ռուսական հարաբերությունները եւ Հայաստանի պետական շահերի համար են։ Այսպես ասած, կարող ենք հետեւություն անել, որ այդ ուժերը, արևմտյան ուժերը, ովքեր այս իշխանությունների եւ չեն էլ թաքցնում դա, որովհետեւ եթե առաջ օրինակ մի ծառ կտրվեր Երևանում, հարյուրավոր ակտիվիստներ էին հավաքվելու, արևմտյան ֆինանսավորման լրատվամիջոցները օրու մեջ լուսաբանելու էին, 24 ժամյա ռեժիմով լուսաբանելու էին, կարող ենք հետևություն անել, իսկ հիմա սահմանադրական կարգ է տապալվում երկրում, արդեն այնքան սովորական են դարձել այդ անօրինակալությունները, որ մենք արդեն չենք կարողանում անգամ հաշվել, օրվա մեջ չենք կարողանում հաշվել։ Կարող ենք ենթադրել, որ մտավախություն ունեն եւ հասկանում են, որ արդարընտրությունների դեպքում այս իշխանությունը չի կարող վերարտադրվել, այն իշխանությունը, որը սպասարկում է իրենց շահերը, չի կարող վերարտադրվել եւ արդեն իսկ նախապատրաստական աշխատանքներ են տանում հարամելու, կոպիտ ասած, հարամելու նոր իշխանության ձևավորումը։ Միանշանակ այդ ռիսկը շատ բարձր է, հետընտրական ապակայունացման սցենարը շատ հնարավոր է, եւ եւս մեկ անգամ նշեմ, այդ ազդակները գալիս են, հստակ հիմնավորված տեղեկատվություն կա, որ նախապատրաստվում է հստակ այդ սցենարը։ Եվ ավելին ասեմ, որ այն, ինչ հիմա կատարվում է, այսինքն այ հակառուսական դրամատրությունները եւ այլն, դա շատ լավ առիթ է այդ ուժերի համար, եւ շփվում եմ մարդկանց հետ, ճիշտ ասած, չեմ ասի զգալի հատվածը, մեծ մասը մեր հասարակության իհարկե հասկանում է, թե ինչպիսի շահեր են հետապնդում արտաքին ուժերը եւ այն ուժերը, ովքեր որ վաճառում են Հայաստանի պետական շահերը, բայց կան մարդիկ, ցավոք սրտի, որոնք որ ընդհանրապես մոլորվում են այս ամենի մեջ եւ շատ հեշտ մանիպուլացվում են։ Ես ասում եմ, որպեսզի նաեւ այս ամենը, ինչ ես ներկայացրեցի, ուղղակի դառնա առիթ մտածելու, որովհետեւ նախ եւ առաջ մենք այսօր ունենք խնդիր Հայաստանի պետականությունը պահպանելու։ Մենք խոսում ենք հայ-ռուսական հարաբերություններից, բայց նախ եւ առաջ խոսում ենք պետականությունը պահպանելու, որը որ հնարավոր է պահպանել միայն անվտանգությունը ապահովելով, կայունությունը ապահովելով, հա, եւ դրա համար, երբ որ խոսում են այ Ռուսաստանը, Ռուսաստանի շահերը, իհարկե բոլոր երկրները ունեն իրենց շահերը, բայց մենք այսօր կանգնած ենք ճակատագրական մարտահրավերների առաջ եւ մի փոքր պետք է մտածել։ Խոսում են նրա մասին, որ այ Բայդենը ընդունեց ցեղասպանությունը, նույն Բայդենը որոշում կայացրեց, որ Ադրբեջանին պետք է ԱՄՆ-ն զենք վաճառի։ Հերթական արքամ շրջանցելով հայտնի օրենք այ ազգային ուժերը, որոնք որ խոսում էին, որ այ Ռուսաստանը զենք է վաճառում, բա ո՞ր են այդ ուժերը, ԱՄՆ-ն էլ է վաճառում, եւ ԱՄՆ-ն վաճառում է, երբ է սկսել վաճառել այս պատերազմից հետո, երբ տեսան, թե ինչպեսի վարսկալներ են ներգրավել այս ամենի մեջ, տեսան, թե ինչպես էր Արցախի վրա ռումբեր էին գցում, հա, այսպես ասած, ադրբեջանցիները ֆոսֆորային ռումբեր էին գցում Արցախի վրա, եւ այս ամենը, այս միջազգային իրավունքը խախտելով, այս երկրները, Թուրքիան եւ Ադրբեջանը, այդպիսի հանցագործությունները գործելով, հիմա ԱՄՆ-ն իրենց այդ հանցագործներին զենք է վաճառում։ Ո՞ր են այդ ազգային ուժերը։ Տեսեք, որ այդ ազգային ուժերը հենց ծառում են ԱՄՆ-ի, Եվրոպական միության եւ մնացած այլ երկրների շահին, ովքեր որ իրենց վճարում են։ Սա է, եւ դրա համար իհարկե պետք է առիթ լինի այս ամենը մտածելու համար։ Մենք կանգնած ենք ճակատագրական մարտահրավերների առաջ, եւ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի այսօր պատասխանատու է մեր երկիրը պետականությունը պահպանելու հարցում։ Այսինքն, այնպես չլինի վաղը մի օր Աստված հերոտանի, որ մենք պետականությունը կորցնենք եւ սկսենք նորից մեղավորներ փնտրել։ Այլ ռուսներն էին մեղավոր, այլ մոլորակայիններն էին մեղավոր, եվրոպացիներն էին մեղավոր, ոչ, մենք ենք պատասխանատու մեր երկրում բոլոր իրադարձությունների համար եւ մեր երկրի ճակատագրի համար։ Համաձայն եք, որ հատկապես այս պատերազմից հետո սրվեցին հակառուսական դրամադրությունները, 44-օրյա պատերազմից հետո
սրվեցին այդ տրամադրությունները եւ տարբեր ուժեր շարունակիտ քարոշչական թեզն են շրջանառում, որ եթե Ռուսաստանը ցանկանար պատերազմ չէր սկսի, ես ուզում եմ հիշեցնել, որ հենց Նիկոլ Փաշինյանն էր իր կառավարության նիստերից մեկի ժամանակ շատ ուղիղ տեքստով հայտարարեց, ասաց, որ հիմքը դնելով, որ եթե Ռուսաստանը ցանկանա, Արցախում պատերազմ չի սկսի։ Հիմա ասում են, այո, եթե Ռուսաստանը ցանկանար եւ Ռուսաստանը կարող էր օր առաջ շուտ կանգնեցնել պատերազմը, չկանգնեցրեց, եւ հիմնական մեղադրանքը այն է, որ Ռուսաստանը Թուրքիայի հետ լուծեց իր հարցերը, արեց առևտուրը, իսկ արդյունքում մենք մնացինք լուսանցքում։ Նախ եւ առաջ այս հակառուսական, տոտալ հակառուսականության հիմքը դրել են այս իշխանությունները։ Այս իշխանությունները ամենասկզբից հապկիշ որ ստեղծեցին այն իրավիճակը, որը ստեղծեցին գլխավոր քարտուղարի շուրջ ես նկատի ունեմ, այս իշխանությունները մտան մասկեքով ՅԿԺԴ եւ Գազպրոմ, այս իշխանությունները փորձեցին ամեն ինչ անել, որպեսզի մեր ընդհանրապես երկրում Ռուսաստանի դեմ լարվածություն ստեղծվի, այսինքն բոլոր իրենց քայլերով իրենք ամեն ինչ արել են։ Փառք Աստծո, որ մեր երկիրը, մեր երկրի հասարակությունը շատ ծերտորեն կապված է Ռուսաստանի հետ, գիտեք, արտաքին աշխատանքների են գնում եւ այլն, այս պատմականորեն է այդպես ստացվել, թե չէ այս իշխանությունները ամեն ինչ արել են, որ այսօր հայ-ռուսական հարաբերությունները ընդհանրապես գոյություն չունենային, հա, դա իրեն շնորհիվ չէ, որ որոշակի, ասենք, հայ-ռուսական հարաբերությունների մասին ենք խոսում եւ խոսում ենք, ինչպես բազմիցս նշել է Ռուսաստանի Դաշնության նախագահան եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաներ, որ հայ-ռուսական հարաբերությունները իրենք պատմականորեն են եկել, հա, եւ ակնարկել են, որ կապ չունի թեով է Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարությունը։ Հիմա ես ուզում եմ ասեմ, որ այո, այս պատերազմից հետո էլ ավելի մեծ նպաստելով այս ամենին, այս իշխանությունները եւ իրենց կողքի Սպուտնիկ ուժերը, այսպես կոչված արբայինակային ուժերը, ամեն ինչ անում են, որ հակառուսական տրամադրությունը էլ ավելի գեներացվեն Հայաստանում։ Հիշում եք Իսկանդերի հետ կապված հայտարարություն, վստահաբար ձեզ ասում եմ, որ դա Նիկոլ Փաշինյանը պատահաբար չի ասել, դա վստահաբար կարելի ասել, որ ասվել է հենց որպեսի հաջողանա ինքը արևմուտքին, փորձել է փնտրել այնտեղ հովանավորներ եւ դա մտածված քաղաքականություն է, համաձայնացված եւ այլն։ Այսինքն այստեղ միամիտ լինել պետք չէ, որ ասել որ Նիկոլ Փաշինյանը սխալվել է, նման դեպքերում հնարավոր չէ սխալվել։ Եվ ընդհանրապես, երբ մենք խոսում ենք, իհարկե հիմա իրավիճակը այնպիսին է, որ իսկապես Ռուսաստանի դերը տարածը շրջանում բնականաբար բարձացել է, եւ դա դուրս չի գալիս արևմուտքին, դա դուրս չի գալիս ԱՄՆ-ին, որը որ բացահայտ հայտարարում է, որ ամեն ինչ անելու է, որ Ռուսաստանին այստեղից, այսպես ասած, Ռուսաստանի շահերը այստեղից գործի մեջ է դրվել, իզոլացնեն։ Այո, եւ այստեղ ինչ է ամենակարևորը, որ հիմա էլ ավելի այդ բախումը Ռուսաստանի եւ արևմուտքի մեջ ավելի խորանալու է եւ խորացել է եւ գնալով խորանալու է։ Հիմա Հայաստանը այս ամենի մեջ պետք է իր սեփական շահերը պահպանի։ Եթե մենք փորձենք ընկնենք մեծ երկրների, այսպես ասած, կոնֆլիկտի մեջ եւ դառնանք կոնֆլիկտի մաս, լիարժեք մաս, Հայաստանից ոչինչ չի մնա, եւ դա պետք չէ լինել քաղաքագետ, վերլուծաբան, որպեսզի հասկանալ։ Ամեն ինչ շատ պարզ է եւ ակնհայտ է։ Այսինքն, եթե մենք տեսնենք, թե ինչ իրավիճակում է այսօր Հայաստանը, ինչ իրավիճակում է Արցախը, եւ հասկանանք եւ հետեւենք ուղղակի հայտարարություններին ԱՄՆ նախագահի, եվրոպական լիդերների, Ռուսաստանի նախագահի, ակնհայտ է, որ մենք այն կոմպլեմենտար քաղաքականությունը, որ մենք մի քիչ այստեղ ենք, մի քիչ այնտեղ ենք, դա այլևս չի աշխատի, որովհետեւ աշխարհն է փոխվել, փոխվում է։ Այսինքն նոր քաղաքականություն արտաքին պետք է որդեգրենք եւ ինչպիսին պետք է լինի։ Այսինքն հստակ ընտրություն կատարող քաղաքականություն, հստակ պետական շահերը որտեղ են։ Եվ այլևս չի աշխատում։ Մեր պետական շահերը որտեղ են, մեր պետական շահերը այնտեղ են։ Մենք պետք է նախ եւ առաջ հասկանանք, որոնք են այդ պետական շահերը, արտաքին նաեւ շահերը, հա, եւ ես վստահ չեմ, այս իշխանությունը օրոք դա, եկեք ճիշտ խոսենք, այս իշխանությունը օրոք դա հնարավոր չէ, որովհետեւ այս իշխանությունը թերապես չեն հասկանում պետական շահը ինչա։ Այսինքն 3 տարի է մենք տեսնում ենք այս իշխանությունները, ուղղակի, չգիտեմ, մանկապարտեզ են դարձրել, թե արտաքին քաղաքականություն, թե երկրի կառավարումը, ամբողջությամբ դարձել են մանկապարտեզ, հա, իրենց անուններով կոչեն։ Դրա համար պետք է ընտրությունները տեղի ունենան, պետք է ձևավորվի նոր իշխանություն, իշխանապողություն պետք է տեղի ունենա ժողովրդավարական ճանապարհով։ Այո, քաղաքացիներն են որոշում մեր երկրի իշխանության ճակատագիրը, ինչպես Փաշինյանը անընդհատ ասում, ուրեմն պարտավոր է այդ ընտրությունները ապահովել, որպեսզի այդ ընտրությունները տեղի ունենան, եւ երկրորդը ապահովել թափանցիկ ընտրություններ։ Եվ այստեղ իհարկե պետք է ձևավորվի այնպիսի իշխանություն, որը որ հասկանում է, թե ինչ են պետական շահերը, որը
ոչ թե ասում է ես պատասխանատու եմ եւ մեղավոր չեմ, այլ պատասխանատու է ամեն ինչի համար, այդպիսի իշխանություն, որը պետք է ստանձնի պատասխանատվություն, պատրաստ է ստանձնելու պատասխանատվություն, եւ ամենակարևորը ինչ կուզենայի նշել, այս ընտրությունները պետք է լինեն հստակ բոլոր քաղաքական ուժերի համար հնարավորություն ներկայացնելու հստակ իրենց տեսլականը, թե ինչպես են երկիրը դուրս բերելու այս ճգնաժամից։ Այսինքն այդ կենացային, չգիտեմ, կենացները, պոպուլիզմը, լավ եղեք Ժորժան, լավ է լինելու, այդ տրամաբանությունից պետք է խուսափել, այդ պոպուլիզմից պետք է խուսափել։ Հստակ այս ընտրություններին պետք է ընտրվի այն քաղաքական ուժը կամ ուժերը, որոնք հստակ կներկայացնեն այն ծրագիրը, այն տեսլականը, որ պարզ է, հա, լինելու, թե ինչպես են այդ ուժերը այս երկիրը դուրս բերելու, մեր երկիրը դուրս բերելու այս ճգնաժամից։ Նիկոլ Փաշինյանը թույլ է ճառելով, որ Ժորժան լավ է լինելու եւ այլն, ինքը Նիկոլ Փաշինյանը նախկիններին շարունակում թիրախավորել, նախկիններին է շարունակում թիրախավորել, տեսեք, պատկերը արդեն հստակ է ընտրությունների։ Նաեւ ես դրվագով կցանկանամ անդրադառնալ ձեր մասնակցությանը, ձեր գուսնակցություն մասնակցությունն թե չէ, բայց ակնհայտ է, որ երկբևեր է լինելու այս պայքարը, մի կողմում Նիկոլ Փաշինյանն է, մի կողմում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանը։ Ինչ ենք մենք ունենում արդյունքում, ինչ պատկեր է ստեղծվում նախընտրական ընտրությունները, այնպիսի գործընթաց է, որ միշտ կան ֆավորիտներ, այսինքն բնականաբար ֆավորիտները, ինչպես դուք նշեցիք, պայքարը լինելու է երկու ֆավորիտների միջև, բայց ես կուզենայի իսկապես, որ մենք փորձենք անձերից մի փոքր աբստրակտ բան անել, շեղվել եւ հենց հստակ հասարակությունը, քաղաքացին քարոզարշավի ընթացքում փորձի ուշադրություն դարձնել այն ծրագրերին, այն մտքերին, այն հստակ տեսլականին, որով երկիրը, ինչպես նշեցի, դուրս է բերվելու այս անդունդից, հա։ Եվ ես կարծում եմ, որ իսկապես այն ուժերը, որոնք որ գնում են ընտրություններին պատասխանատվություն ստանձնելու, իրենք հստակ կներկայացնեն, թե ինչի շուրջ են ստանձնելու այդ պատասխանատվությունը, կներկայացնեն ճանապարհային քարտեզը, կներկայացնեն, թե մյուս օրը ընտրվելուց հետո ինչպես են իրենք տեսնում արտաքին քաղաքականությունը, ինչպես են տեսնում տնտեսական քաղաքականությունը, անվտանգության հարցերը, որոնք ամենակարևորն են, պետք է առաջինը դա նշել։ Եվ այստեղ իսկապես ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը այս տրամաբանության մեջ, այս պայքարի մեջ շանսեր չունի, այսինքն այդ քաղաքական գործիչը, որը պոպուլիստ է, 3 տարիներ ընթացքում քանդեց Հայաստանը, վերջացրեց, այ իր գործը կարծես թե ուզում է շարունակի, վերջնականապես երկիրը բերի անդունդի մեջ եւ փագի, հա, այսպես ասած, այդ էջը մեր պատմությանը, երրորդ հանրապետության edge-ը, եւ դրա համար ես կարծում եմ, որ եթե իսկապես մեր քաղաքացիները ուզում են, որպեսզի մեր երկիրը փրկվի, որպեսզի մեր երկիրը իսկապես սկսի ուղղակի այդ օրգանիզմը, որ մենք անվանում ենք պետությունը, դա օրգանիզմ է, հա, կենթանի օրգանիզմ, այդ կենթանի օրգանիզմը սկսի շնչել, սկսի կյանքի նշուլնել տալ, հա, ունենալ, հա, այսինքն մենք զգանք, որ օրգանիզմը սկսում է ապրել, վերակենթանացնենք այդ օրգանիզմը, ապա Նիկոլ Փաշինյանը պետք է շանսեր չունենա այս ընտրությունների ժամանակ, այս ընտրությունները պետք է կեղծել այս ընտրությունները։ Ես ասեմ, եթե կեղծվի, ուրեմն ինքը ծառայում է օտար երկրների շահերին, եթե ինքը կեղծում է, եթե ինքը կեղծում ընտրությունները, ինքը վերջնականապես ուղղակի ամենակարևորը, ինչ ուզում ասեմ, վերջնականապես հենց ինքը իրան է վնաս տալու եւ իր ճակատագիրը, չգիտեմ, ինչ լինի, այսինքն իրեն ոչ մեկ իստված է անձնական երաշխիքներ չի կարող տալ, թե ինչ կլինի կեղծիկներից հետո, այսինքն ինքը կարող է հայտնվել շատ լուրջ սպառնալիքների առջև իր սեփական կյանքի, իր ընտանիքի եւ այլն, այսինքն այստեղ իրավիճակը այնպեսին չէ, որ մենք հերթական ընտրությունների են գնում, այսինքն կայուն իրավիճակ է երկրում, իշխանությունը փորձում է վերարտադրվել։ Դուք կարծում եք, որ վերարտադրվել ուզում է, դա 100% տեսանելի է, որովհետև կյանքի եւ մահվան հարց է դարձել այս իշխանությունների համար, պահել իշխանությունը։ Բայց դուք կարծում եք, որ կեղծիկը նախ եւ առաջ վնասելու է իշխանություններին եւ հենց Նիկոլ Փաշինյանին։ Ես կարծում եմ, որ կեղծիկը բերելու է անկախատեսելի հետևանքների, որոնք վնասելու են առաջի հերթին Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական թիմին եւ իրենց հետագա ճակատագիրը մեծ հարցականի տակ է դրվելու։ Ես նկատի ունեմ, որ այդ մարտի կարող են ուղղակի անվտանգության խնդիրներ ունենալ, եթե ամբողջ երկրի վերջնականապես ամբողջ երկրի ճակատագրով խաղան եւ վերջի հնարավորությունը, որը որ ընտրություններն են, փորձեն ամբողջությամբ այդ հնարավորությունից զրկել մեր երկիրը։ Դե վերջերս նաեւ սպառնաց, չէ՞, ասում են 2018 թվականին իշխանություն ձևավորել է եւ մենք այդ իշխանությունը
չենք պատրաստում, այլևս ժողովրդի ձեռքից վերցնել, մի ձևակերպում օգտագործել։ Նիկոլ Փաշինյանը մնացել է 2018 թվականի մեջ, ինքը շատերին ասում էր, որ մեղադրում էր, որ շատ քաղաքական գործներ չեն հասկանում, թե ինչ է կատարվում 2018-ին։ Ես էլ ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանը չի տիրապետում, թե ինչ է կատարվում 2021 թվականին այսօր, ինքը չի տիրապետում, ինքը մնացել է այդ հեղափոխության օրերին, ինքը իրան թվում է, որ ինքը դեռևս հեղափոխության լիդերն է, բայց հավատացեք, որ ուղղակի հիմա այս ամենի կոնտեքստում վերլուծել Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ուղղակի անիմաստ է։ Լավ, վերադառնալով Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին եւ կապելով ընտրությունների արդյունքների հետ, եթե կարելի է, տեսեք, կա, մենք ասում ենք, այո, որ այս իշխանությունները հակառուսական տրամադրություններով ոշտված իշխանություններ են, ամեն ինչ արել են եւ դա փաստ է հայ-ռուսական հարաբերությունները փչացնելու համար, բայց կա նաեւ երկրորդ կարծիք, որ Ռուսաստանին Պուտինին ձեռնտու է Նիկոլ Փաշինյանը իր թույլ լինելու համար։ Ինչպես ուզի, այնպես էլ կարող է օգտագործել Նիկոլ Փաշինյանը։ Հարցը հետևյալ կերպ եմ ուզում ձևակերպել, առանց անձնավորելու այս դեպքում։ Ռուսաստանին պետք է թույլ իշխանություն Հայաստանում։ Գիտեք, ես կարծում եմ, որ ոչ մեկին ձեռք չի տալիս թույլ դաշնակիցը։ Մենք ամեն դեպքում Ռուսաստանի դաշնակիցն ենք։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Նիկոլ Փաշինյանը, իրենք մեր երկրի ղեկավարներն են ֆորմալ, հա, ասենք Պուտինը ընդունված ղեկավար է Ռուսաստանում, Փաշինյանը այլևս ոչ Հայաստանում, բայց այդ ֆորմալ հարաբերությունները, որոնք որ երկու երկրների միջև կան, այսինքն ղեկավարության մակարդակով, դա իհարկե այն բոլոր, ասենք, ֆորմալություններն են, ֆորմալ հարցերը, որոնք որ կան, այսինքն այդ հարցերն են քննարկվում, եւ այդ հարցերի կարևորությունը ինչու՞մն է, հա, մենք խոսում ենք, որ կա երկրների միջև հարաբերություններ, եւ այդ հարաբերությունները իհարկե բազմաշերտ են, այսինքն եթե մենք խոսում ենք ֆորմալ հարաբերությունների մասին, այո, միգուցե կա հետաքրություն, որ միշտ կարողանաս ավելի հեշտ լուծես քո արտաքին շահերը, հա, ապահովես քո արտաքին քաղաքականությունը, ոչ միայն Ռուսաստանի դեպքում, բոլոր երկրներն են շահագրգռված, հա, միջազգային հարաբերություններում, բայց եթե մենք խոսում ենք նրա մասին, որ ամեն դեպքում Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է եւ այդ հարաբերությունը իսկապես բազմաշերտ են, ես վստահ եմ, որ Ռուսաստանի պետական շահերից չի բխում, որ իր դաշնակիցը լինի չափազանց թույլ, այսինքն ծնկած լինի տարածաշրջանում մուսուլմանական երկրների, հա, մեջտեղը, եւ այդ ամենը ես կարծում եմ չի բխում երկարաժամկետ առումով, չի կարող բխել Ռուսաստանի շահերից։ Դե համար ես ձեր հարցին կպատասխանեմ այսպես։ Եվ եթե մենք խոսում ենք, իսկ մենք վստահաբար կարող ենք խոսել, որ իսկապես մենք դաշնակցային երկրներ ենք, այսինքն մենք դաշնակիցներ ենք, ապա չի կարող դաշնակիցը լինել թույլ, եւ դա ձեռք տա, այսենք, ամբողջությամբ Ռուսաստանին կամ մեկ այլ երկրին։ Դրա համար ես վստահաբար կարող եմ ասել, որ ոչ, նման բան չկա, դա միգուցե նույնպես տարածվում է այն ուժերի կողմից, այդ մանիպուլյացիոն, այսպես կոչված տեղեկատվությունը, որպեսզի էլի բարգավեկվի հայ-ռուսական հարաբերությունները։ Շատ լավ, տեսեք, կա նաև մի այսպիսի կարծիք, որ ընտրություններից հետո նոր իշխանությունը, որը որ պետք է ձևավորվի, նոր որակի պետք է բերի հայ-ռուսական հարաբերությունները, եւ ընդհուպ խոսվում է ուժեր կան, որ դրա մասին խոսում են, ընդհուպ խոսվում է միութենական պետության մասին, որքան կարող են խորանալ ձեր պատկերացմամբ հայ-ռուսական հարաբերությունները, միչեւ որտեղ կարող են խորանալ։ Ես կարծում եմ, որ հիմա մենք պետք է խոսենք նրա մասին, թե ոնց ենք վերականգնելու մեր երկիրը։ Չեմ կարծում, որ միութենական պետությունը հիմա դեռևս արդեն ժամանակն է եկել։ Մենք դեռևս պետք է վերականգնենք մեր բանակը, մեր տնտեսությունը, եւ իհարկե Ռուսաստանի նաեւ օգնությամբ, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ձեռները ծալած նստենք, հա, մեր ձեռները ծալած նստենք եւ խոսենք, որ այ այսա միութենական պետություն կլինի, ռուսները, Ռուսաստանը մեր բոլոր խնդիրները կլուծի։ Իհարկե դա լուրջ խոսակցություն չէ։ Դե եթե այդպես է, եկեք ընտրություններ չանցկացնենք, ստեղծենք միութենական պետություն, նշանակով լինի երկրի ղեկավարը, հա, ասենք, եւ չէ, ես կարծում եմ դա լուրջ խոսակցություն չէ, կարծում եմ, որ Ռուսաստանը նույնպես այդ
այդպես տրամադրված չեն եւ ժամանակը ցույց տվեց, որովհետեւ շատերը ասում են, որ նոյեմբերի 9-ից հետո շատ կարճ ժամանակում կստեղծվի այդ համաձայնագիրը, կստորագրվի, բայց մենք տեսանք, որ ոչ, եւ դրա մասին խոսակցությունները դեռևս ես թվում եմ իսկապես դեռևս շատ շուտ է դրա մասին խոսակցել։ Այդ դեպքում փոխհամագործակցությունը ինչ ձևով պետք է արտահայտվի։ Կարծում եմ, որ կլինի անպայման նոր համաձայնագրեր, այլ ավելի արդիականացված, նոր իշխանությունների ժամանակ և այնպիսի համաձայնագրեր, որոնք որ երկող շահերից են բխում, թե Հայաստանի, թե Ռուսաստանի։ Սա է, որ պետք է որակը սրանով պետք է բարձրացնենք, և իհարկե, եթե միութենական պետությունը, դա չի նշանակում, որ Հայաստանը պետք է ձեռները ծալած նստի և ասի, կա չէ՞ այդպիսի մտքեր, որ Ռուսաստանը պետք է մեր փոխարեն ամեն ինչ անի, մենք էլ տենց վայելենք, տենց չի լինում, միջազգային հարաբերություն տենց բան գոյություն չունի, և նույնիսկ Եվրոպական միությունում նման հարաբերությունների դեպքում արդեն տեսնում ենք, թե ինչպիսի դրամատրություններ կան, ասենք արդեն կան երկրներ, որոնք որ խոսում են, թե ինչու իրենք պետք է իրենց այսպես ասած բյուջեի հաշվին այլ երկրներին, հա, այսպես ասած սպասարկեն եւ ապահովեն, դա երկարաժամկետ ձևաչափ չի համագործակցություն, եւ եթե տեսնեք Ռուսաստանի եւ Բելարուսի մեջ կա այդպիսի միութենական պետության ձևաչափ, այն այդքան էլ էֆեկտիվ չէ դրա մասին, թե Ռուսաստանում են խոսում, թե ընդհանրապես Բելարուսում են խոսում, սա է, այսինքն մենք պետք է այսօր զբաղվենք առաջինը, կա ճանապարհային հարցը, ընտրություններ, իշխանապահություն, արտաքին քաղաքականությունում նոր, ուրեմն ռազմավարություն, ներքին քաղաքականություն, սա է ճանապարհային հարցը։ Երբ մենք կհասնենք այն մակարդակի, երբ կարող ենք խոսել, որ այ մենք որոշակի առումով վերականգնվել ենք, եւ մենք այդ ժամանակ նոր կարող ենք շուտ ձևաչափերի մասին մտածել, բայց հիմա խոսել նրա մասին, որ մենք պետք է մեր ձեռները ծալենք, նստենք եւ մեր փոխարեն բոլորը ամեն ինչ կանեն, դա ինձ թվում է նույնպես պոպուլիզմ է։ Ինչպես եք, ինչ ձևաչափով եք մասնակցելու ընտրություններին։ Մենք հայտարել ենք, որ մասնակցելու ենք ընտրություններին, երբ պաշտոնապես ընտրությունների օրը կնշանակվեն, մենք կհայտարենք ձևաչափի մասին։ Իհարկե մենք ասում ենք, որ ինքնասպանություն կլինի, եթե ընտրությունները չարգվեն, բայց ինչպես գիտեք, գործում ենք այն իշխանություններ, որոնց այդ ամեն ինչ հնարավոր է։ Բայց չմոռանանք, որ հրաժարականի նախորդ օրը, ապրիլ 24-ին, Նիկոլ Փաշինյանը անձամբ էր զանգել Վլադիմիր Պուտինին և տեղյակ պահել արտահերթ խորհրդանական ընտրությունների մասին, դժվար ետ կանգնի խոսքից, եթե սա ի նկատի ունենանք։ Լավ, վերադառնալով մեր զրույցի սկզբին, մի դիտարկում, դուք դեմ եք և շարունակում եք դեմ լինել, կարծես թե 17-ի Հայրենիքի Բրկության Շարժման հայտարարած պլան Բ-ին, որն էր փողոցի միջոցով, գուցե նաև ոչ սահմանադրական ճանապարհով այս իշխանություններին հեռացնելուն։ Դուք ի սկզբանե միայն ընտրությունների կողմնակիցն եք, ինչու՞։ Փողոցով եկած իշխանությունը կարող էր փողոցով հեռանալ։ Գիտեք, ամենասկզբից 2018 թվականին մենք դեմ էինք ընդհանրապես փողոցի միջոցով իշխանությունների ձևավորմանը։ Նախևառաջ շատ պատճառներ կան, թե միջազգային փորձն է հուշում, որ փողոցով ձևավորված իշխանությունները երկար պատմություն չունի, այսինքն և բացասական շատ հետևանքներ է տեղի ունենում դրանից հետո, թե գիտեինք, որ այս դեպքում իսկապես չկան այն, օրինակ, կադրերը, տեսանք, որ չկան այն կադրերը, որոնք որ կարող են իսկապես դրական փոփոխություններ բերել։ Եվ ընդհանրապես, գիտեք, միջազգային գործընկերների համար միշտ անհասկանալի են, այն երկրները, որտեղ որ տեղի են ունենում փողոցի միջոցով իշխանապահություններ, որտեղ դրանք ամեն դեպքում վստահություն չեն ներշնչում այդ գործընթացները։ Ինչպես դա տեղի ունեցավ, ովքեր էին ներգրաված, այսինքն շատ երկար կարելի է խոսել։ Եվ դրա համար, որպեսզի չլինի այնպես, որ երկրի իշխանությունը ձևավորումը արդեն ավանդույթ է դառնում ձևավորումը փողոցի միջոցով, ես կարծում եմ, որ եթե հրճակել ենք, որ մեր երկիրը ժողովրդավարական երկիր է, և մեր սահմանադրությամբ պետք է իշխանությունները ձևավորվեն ընտրությունների միջոցով, ապա ուրեմն մենք պետք է գնանք այդ ճանապարհով, և դա է միակ կայուն ճանապարհը։ Հեղափոխությունները բերում են նոր հեղափոխություններ, և հեղափոխությունը ունի սկիզբ և չունի վերջ։ Ես ուզում եմ, որպեսզի մեր համար սա լինի դաս, որպեսզի մենք նման ձևով այլևս չմոտիկանանք մեր պետականությանը։ Այո, շատ գայթակղիչ է, գիտեք, խոսել նրա մասին, որ բոլոր թալանչիները պետք է պատժվեն։ Պատժվեցին, ոչ,
Բոլոր օլիգարխները պետք է պատժվեն։ Ստեղծվեցին նոր օլիգարխներ, ստեղծվեցին, պատժվեցին, ոչ մեկ չպատժվեց։ Այսինքն այս հեղափոխությունը, իսկ ես սա հեղափոխություն չի համարի, կամանեի ուղղակի փողոցի միջոցով իշխանափոխություն, ընդհանրապես որևիցե այն արժեքը, որը որ ներկայացրեց, որը որ հրճակեց, այդ որևիցե արժեքը կյանքի չի կոչել։ Կարող ենք վստահել մեկ այլ պոպուլիստի, կարող ենք վստահել մեկ այլ փողոցային լիդերների, ոչ, ես կարծում եմ, որ իսկապես պետք է այս ընտրություններին ընտրվեն այն քաղաքական ուժերը կամ այն քաղաքական ուժը, որը ոչ թե պոպուլիստական ծրագրով եւ կենացներով կգա եւ մեր երկիրը վերջնականապես կքանդի, այլ որը որ այնպիսի ծրագիր կներկայացնի, որ մարդիկ նայեն ու ասեն, հարց չի առաջանում, վստահ լինեն 100%-ով, դա իրատեսական է, սա է։ Շատ լավ, եւ վերջում Պարոն Ղուկասյան, Հայաստան Սփյուռք հարաբերությունների մասին եմ ուզում հարցնել, այսօր ինչ մակարդակի վրա, իհարկե Սփյուռքը շատ լայն հասկացողություն է, այդուհանդերձ պատերազմից հետո եւ հատկապես հիմնադրամից անհետացած 107 միլիոն դոլարից հետո մեծացել է անվստահությունը Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների, Հայաստան պետության եւ առասարակ իշխանությունների նկատմամբ։ Երեկ էլ տեղեկատվություն տարածվեց, որ հանձնակատարը օրինակ պատրաստվում է ԱՄՆ այցելել, բողոքի ակցիան պատրաստում իրականացնել, թույլ չտալու համար նրան հանդիպումներ ունենա Սփյուռքի անձնակատարի նաև աշխատանքի, ինչպես կգնահատեք վերջին 3 տարվա ընթացքում, եւ արդյոք հնարավոր է Հայաստան-Սփյուռք հարաբերությունները բերել մինչ 2018 թվականի մակարդակին, խնդրեմ։ Ես կարծում եմ հանձնակատար չէ, օտարերկրյա գործակալ կարող ենք անվանել, Զարեսին Սիրանյանին։ Եվ այստեղ ամենակարևորը այն է, որ ամենասկզբում, երբ ինքը նշանակվեց, պարզ էր, որ ինքը ընդհանրապես Հայաստանի քաղաքացի չէ, այո, Ամերիկայի, նաև իր ընդհանրապես նախասիրությունները աջակցելու այլասերվածությունը, գեյ շքերտներին, LGBT շքերտներին մասնակցել, այո, այստեղ երկրորդ կարծիք չկար, որ այս մարդը չի կարող ընդհանրապես դրական արժեքներ բերել Հայաստան-Սփյուռք հարաբերություններին։ Եվ դրա համար իհարկե այս մարդը կատարում է պատվերներ, եւ կասկած չունեմ, որ ժամանակը կգա, երբ բոլորի արածների համար կտրվեն գնահատականներ, հուսամ որ նաեւ բացահայտումներ կլինեն եւ իրավապահ մարմինները կզբաղվեն դրանով, որովհետեւ իսկապես շատ մեծ վնաս է տրվել Հայաստան-Սփյուռք հարաբերություններին, որովհետև նույնիսկ այս մարդուն չեն ընդունում այնտեղ, որտեղից ինքը եկել է, պատկերացնում եք, եկել է ԱՄՆ-ից, իրեն այնտեղ չեն ընդունում, իսկ ինքը ոնց կարա Սփյուռքը, Սփյուռքի շայրը ներկայացնի Հայաստանում, Հայաստանի շայրը Սփյուռքում, ոնց կարա այդ մարդը անի, եթե իրեն չեն ընդունում, կոպիտ ասած սեփական հայաթում իրեն չեն ընդունում, հա, սենց անվանենք, ինքը եկել է այնտեղից, որտեղ իր դեմ բողոքի ակցիաներ են ուզում կազմակերպել, իսկ այսինքն սա անլուրջ է, եւ կարծում եմ, որ հուսամ, որ այո, սա նաև շատ կարևոր խնդիր է Հայաստան-Սփյուռք հարաբերությունները, հնարավոր կլինի վերականգնել այդ հարաբերությունը, այդ վստահությունը։ Հնարավոր է վերականգնել։ Ես կարծում եմ, որ հնարավոր է։ Ես կարծում եմ, ամեն ինչն է հնարավոր, ես կարծում եմ, որ մենք չենք կարող ձեռները ծալածնել ու ասել, որ վերջ, ամեն ինչ կորած է, բայց հնարավոր է միայն իշխանապողության արդյունքում, այսինքն այս իշխանությունների օրոք այլևս ոչինչ հնարավոր չէ։ Ինչպիսին նաև պետք է լինի այդ իշխանություն, ազգային իշխանություն պետք է լինի, ինչպիսին պետք է լինի, դուք բնորոշումներ ունեք ապագայի իշխանություն, որը լավ հասկանում է, թե ինքը ինչ է պետական շահը, իշխանություն, որը ունի արդեն փորձ, պարտադիր, ոչ թե մենք կգանք, այն արդեն ժամանակ չկա փորձ հավաքելու, պետք է լինի իշխանություն, որը ունի փորձ, իշխանություն, որը որ գիտի, թե ինչ է պետական շահը եւ որը պատրաստ է այդ պետական շահի համար պայքար տալ։ Սա է իմ այն իշխանության պատկերացումը, հա, բանաձևը, որը ես տեսնում եմ, որ հնարավոր է, որ այդ իշխանությունը մեր երկիրը վերականգնի եւ մեր երկրին նոր կյանք տա, հույս տա։ Եվ մի բան եմ ուզում ասեմ, Նիկոլ Փաշինյանին իսկապես ինձ թվում է շատերը չեն ների եւ ես նաեւ չեմ ների, որ ինքը սպանեց մարդկանց հույսը և հավատը, որ լավ է լինելու, որ հնարավոր է ինչ-որ բան, այսինքն տվեց շատ մեծ հավատ, մեծ հույս և միանգամից ոչնչացրեց։ Եվ շատ մարդկանց հետ, ում հետ ես խոսում եմ, ովքեր իսկապես շատ վստահ են, որ ամեն ինչ լավ է լինելու, իրենք այսօր իսկապես կոտրված են, այսինքն ես և շատ մարդիկ Նիկոլ Փաշինյանին չենք ներելու, որ ինքը իսկապես այդ հույսը մարդկանց մեջ սպանեց, սկսել են դժվար հավատալ ապագային, Հայաստանի ապագային, և շատ
Շատ զվարճալի է, որ հենց Նիկոլ Փաշինյանի կարգախոսը ապագայի մասին է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարցազրույցի տաղավարում իմ հյուրը հանուն սոցիալական արդարության կուսակցության նախագահ Արման Ղուկասյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։